այն բարենային մթերքը, որոնք մեծ սպառման ծավալում են եւ հետաքրքրություն են ներկայացնում շուկայի ուսումնասիրությունը, կա որպեսզի ձեր ցնակ հետևալ փոսարկես, որ ապակներ գնել թանկացեն կամ օժանացել, որտեղ նույն մամուլում շատ հաճախ հայտնվում է իրարամերժ ինֆորմացիա։ Մենք մի արդեն ասում են ժանացել, մի արդեն ասում են թանկացել, մենք այդ բոլոր տեղեկատվությունը կհրապարակենք եւ կներկայացնենք իհարկե վիճակագրություն ունենք, որը այսօր է հրապարակված ազգային վիճակային կոմիտեի կողմից, բայց որևէ լուրջ փոփոխություն մենք չունենք դրանի բաժնում։ Այդ հենց մամուլի ասած տեղեկատվության հիման վրա մենք ուսումնասիրություն ենք իրական։ Այս պահին արդեն մենք ձվի վերաբերյալ հայտարարություն եղավ, մենք ուսումնասիրում ենք ու տեսանք, որ ձվի շուկայում գնի բացացում չկա, այլ գոնե տնտեսվարողները դրա մասին ավարտեցին։ Ուսի վերաբերյալ տոպիկի ծուրիշն չնիկ, այս շուկայը դուք ավարտեցիք։ Որը հետաքրքրություն առաջնում ծու, բանի, միս, լոլիկ, բարուն։ Մսի շուկայում հիմա 80 կան։ Գնաճը թե ուղարկի կամ շուկայում նաև ավելի էժան միս, որտեղ դրանք տարբեր խնդիրներ են։ Եթե շուկայում կա ավելի էժան միս, դա չի նշանակում, որ հայկական միսը թանկել է։